Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայան հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի կառավարության հայտարարությունը 2023 թվականին հայերու դեմ ցեղասպանություն իրականացրի Վաշինգտոն Փոստ։ Բրազիլիա բնիկ ժողովուրդները հաղթանակը դային իրենց հողերուն համար ուրախութենել լացկը լանք։ Թե ինչ աշխարհ ահապակու որ ունաճակցեցիր ու արդարացուցիր, չնայած ցեղասպանության մասին նախազգուշացումները Լեմգինին ինստիտուտ։ Արցախին տեղեկատվական շտաբին կոչը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Արցախսկսել է քրանցել երեխաները ու հարազատները փնտրող մարդոց։ Փակվի զինված ուժերապահ մոնտաժային հայկական տանկ հուշարձանը։ Աջակցին Կարեմության Հայաստանի հեռուստագահանը։ Ելնելով Արեմիդյան Հայաստանի նահանգ հանդեսացող Արցախ առկա ներկայիրավիճակը, որն առաջացել է Փակվի ուխտադրուժ իշխանությունների կողմեն 2020 թվականի նոյեմբեր 9-ին կրյակի դադարեցման մասին պայմանավորվածության միակողմանի խախտման պատճառով, Արեմիդյան Հայաստանի կառավարությունը կհայտարարի։ Փակվի իշխանությունը 2023 թվականի սեպտեմբեր 19-ին իրենց լկտի և անպատիժ վարքագիծով ողջ աշխարհի լռության ներքո համոզված սեփական ապաժելության մեջ հարձակվեցան Արցախի անպաշտպան խաղաղ բնակչության վրա, առաջացնելով խուճապ։ Բացելով Հագարին կամուրջը, որը փակել երկար ժամանակ և հումանիտար տարաղետեր առաջացուցել Արցախ, թույլատրեցին բնիկ ժողովուրդ հանդիսացող արցախցիները հեռանալ իրենց հազարամյա կենսատարածքեն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մեկ անգամ ևս շեշտելով, որ Արցախ Հայաստան պետության տարածքն է, որն բռնազավթեր է թուրք բռնազավթիչներ ու կողմեն, ինչպես հայկական շարքում այլ տարածքներ կա և կմնար Հայաստան պետության տարածքը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը պաշտոնապես կհայտարարի։ Մենք չենք ընդունել ցանկացած այլ պետություններու միջև կայացած կամ այստեղ կայացվող ոչ մի պայմանավորվածություն, որով կորոշվի Արցախին կամ անոր ժողովրդին կարգավիճակը։ Արցախը եղել է կայ և կմնա Հայաստան պետությանը հանգիտ բնիկ բնորանով ու ժողովրդով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների խոշորագույն թերթերեն Վաշինգտոն Փոստ միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Կամպոն ծավալուն վերլուծության պատահարցերը Արցախին դեմ փակվին զանձազերծած ռազմական գործողությունները, ընդգծելով ոչինչ պետք է խոչընդոտել աշխարհին կանգնեցնելու 2023 թվականին կատարվող հայերու դեմ իրականացվող ցեղասպանությունը։ Հեղինակը կհիշեցնեմ, 2021-ին նախագահ Բայդենը ցեղասպանությունը ճանաչեր, որը տեղի ունեցել 1915 թվական բռնազավթված Արևմտյան Հայաստան հայտարածքներից հողերեն հայերը արտաքսերեն, իսկ Միացյալ Նահանգներու մեկը դադար շարունակող լռությունը ասհարցին շուրջ տխուր հետևանքներ է ունեցել։ Այսօր հայերը համաշխարհային առաջնորդներու աթվին Բայդենին կարիքն ունին, որպեսզի կանգնեցնեն նոր ցեղասպանությունը, որը սկսվել է անցյալ ձմեռ և այժմ ավելի թաժան փուլ կդևակոխե։ Սեպտեմբեր 19-ին ամսներ տևաշրջափակում են և Արցախի սահմանին երկանքով ռազմական կուտակումներ են ետք, ադրբեջանական զինուժը հարձակման է անցել։ Օրվա ընթացք ադրբեջանական զորքերը արագորեն կոտրել են տեղի պաշտպանությունը, սպանելով ավելի քան 200 մարդ աթվին խաղաղ բնակչություն։ Կար ժամանակած անկայուն է զինադադարը հայտարարվել սվածեն նյութին մեջ։ Կնշվի ռմբակոծությունը դադարեցման թիմած փակում պահանջերը Արցախին բարձրագույն ղեկավարության կապիտուլացիան և Արցախի իշխանությունների զինված ուժերու զինաթափումը։ Քանի որ փակվի հաղթանակն ավելու ավելի ակնհայտ կթարնար, Արցախին տասնյակ խաղաղահայեր հավքվել են Ստեփանակերտի նոթակայանը, ցկտելով լքել իրենց նախնիներու հողերը։ Անոնք լիովին իրավունք ունի զգուշանալ հաջորդ քայլերեն, որոնք կնացերն արկիլ փակվի ղեկավարի Լամալիևը։ 2022 թվականի դեկտեմբերին փակվին արգելափակրե Փերձորի միջանցքը Հայաստանի և Արցախի միջև միակ հաղորդակցությունը։ Փետրվար 22-ին միանալված ազգերու կազմակերպության միջազգային դատարանը, լսելով երկու կողմերու փաստարկները, վճռել է, որ շրջափակումը իրական և անխուսափելի սպառնալիք է և ստեղծել է Արցախի հայ բնակչության ամբողջության և կյանքին համար, ասված է թերթը։ Վելիտության մեջ կհիշեցի, որ շրջափակումը դադարեցնելու մասին դատարանի պարտադիր հրամանը կատարելու փոխարեն փակվի անվտանգության ուժերը հունիսը կգնապատկեն իրենց չանքերը, ամբողջությամբ մեկուսացնելով անկլավը, կանխելով անգամ բալելի թեղորայքի և առաջին անհրաժեշտության այլ պարագաներու հարաքումը։ Թերթին կընդգծել, որ այս ժամանակվան ի վեր այլևս բազմիցս հանդեսեր է միավորված ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղարի և Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետ քարտուղարին կոչերը կատարելու դատարանի որոշումը։ Կնշվի փակուն հասկացել է, որ իր գործողություններու համար միջազգային հարության կողմեն լուրջ պատասխանատվություն չի կրել։ Լուիս Մորենո Կամպոյին հոդվածն ամբողջությամբ կրնակարդալ Վերցին Արմենիա TV.com-ը։ Այսօր մենք պիտի երգենք կյանքի մասին և պարենք ուրախութենը։ Աս խոսքերով Էթիկ ու հասո գրանտ ասամբլի գրանական կազմակերպությունը, որը կներկայացնի Բրազիլիա բնիկ ժողովուրդները, ողջունել քերակույն դատարանի որոշումը։ Սեպտեմբեր 21-ին վերջինս մեր առաջարկված օրենքը, որն ուղղված է նախիներու բնիկ հողերու պաշտպանության և նոր բնիկ արգելոցների ճանաչման սահմանափակմանը։
Ագրոբիզնեսի խոշոր պետություն ԵԹԱՍ տեքստը, որը հայտնի է որպես ժամանակային շրջանակ, ընդունվել Բրազիլիա բնիկ ժողովուրդները չեն կրնապացուցել, որ կապրեն իրենց հողերը 1988 թվական հոկտեմբեր 5-ին գործող սահմանադրության ստորագրման օրվան, եւ իրավունք չեն ունենալ հողերը պաշտոնապես քարտեզարկել եւ պաշտպանել։ Այսպիսով միլիոնավոր հեկտարներով բնիկ հողերի գողությունը գոյնականացվեք պարզաբանվի Սուիվալ Ինտերնաշնալի, որը բնիկների շարժման թաշնակից կազմակերպություն է մամուլի հաղորդակցության մեջ։ Հասարակական կազմակերպության հետազոտություններու եւ շահերու պաշտպանության տնօրեն Ֆիոնա Ալցինի համար սա պատմական եւ կարեւոր հաղթանակ է Բրազիլիա բնիկ ժողովուրդներու համար եւ հսկայական պարտություն ագրոբիզնեսի լոբիին համար։ Հատիգուասոն իր հերթին վստահեցուցել է, որ բնիկ ժողովուրդներն այժմ կշարունակեն իրենց պայքարը իրենց հողերու պաշտպանության համար նույն վճռականությամբ եւ նույն ուժով, ինչ անցյալը։ Ցեղասպանության կախման Լեմկին ինստիտուտը հայտարարություն է տարածել, որի մեջ կասվի. Արցախեն կստացվեն երեխաների գլխատման եւ ավակ տղաներն ու տղամարդոց կանանցյան եւ երեխաներին բաժնելու պատմություններ։ Մենք հուսով ենք, որ դա ճիշտ չէ, բայց հիմքերունին կարծելու որ այդպես է։ Փակու մշտապես հայրու հետ վարվել է բարբարոսության այդ մակարդակով, հատկապես 2016-2022 թվական պատերազմներու ժամանակ։ Այդ երկրի կառավարի մարդիկ, որոնք չեն թաքցնել իրենց ներքին ադելությունը հայրու հանդեպ, նման կազանությունը տարածված է նաև ցեղասպանության ժամանակ։ Աթենցայինի իշտեղ ունեցավ օրինակ, երբ սրբական զորքերը Զավթենսին Սրեբրենիցան 1995 թվական եւս մեկ ցեղասպանություն, որը նպաստեց արևմուտքի տատանումները։ Երեխաները գխատեցին տղամարդկոց եւ ավագ տարիքի տղաներ առանձնացուցին հաշվարդա տեսնելուն համար։ Զանգվածային բռնաբարություններ, հանցագործներ արփած են իշխանությամբ եւ ադելությամբ։ Դե ինչ աշխարհ ահա Բաքուն, որոնն աջակցեցիր ու արդարացուցիչ նաս ցեղասպանության գիծով փորձագետներ եւ ցեղասպանության կախման հարցերով զբաղվող կազմակերպություններու բազմաթիվ նախազգուշացումները, մենք հասկանանք Բաքվին ավթով հարուստ երկիր իրանից շնամի ճանապարհ դեպի կենտրոնական Ասիա Ալալը, բայց արդյոք այս ամենն իսկապես աժերային բանը, որպեսզի ձեր հոգին վաճառեք եւ թավաճանեք ամբողջ ժողովրդիմը։ Իհարկե ոչ։ Եվ այնուամենայնիվ մենք այստեղ ենք, եկեք երբեք չմոռնանք համաշխարհային առաջնորդներու ագահությունը, վախկոտությունը եւ որոշ պարագաներում չարությունը, որոնք 2020 թվականը ձևացնեն, թե Բաքուն այլ բան մնա հաբեկչական պետության է, բացի որը ցեղասպանությունը կկատարե։ Եկեք երբեք չմոռնանք ցեղասպանության հանցակցության մասին։ Արցախեն Հայաստանի Հանրապետություն տեղափոխվելու ցանկություն ունեցող բոլոր քաղաքացիները կունենան հնարավորությունը, ասմասին հայտարարել է Արցախին տեղեկատվական շտաբեն։ Ցերկվերված բանալավացության համաձայն տեղափոխվելուն համար սահմանվաժամկետներ չգան եւ ինչպես արդեն տեղեկացուցել ենք, առաջնահերթորեն Հայաստանի Հանրապետություն տեղափոխվի ռազմական գործողություններու հետևանքով տարհանված անօթևան մնացած եւ ծանրագացության մեջ հայտնված Հայաստանի Հանրապետության տեղափոխվել ցանկացող քաղաքացիները։ Արցախի իշխանությունները շարունակելու են մնալ տեղերը եւ pedagogական կառավարումը իրականացնել այնքան ժամանակ, մինչեւ ամբողջությամբ չապահովեն Հայաստանի Հանրապետությունը ուղևորվելու ցանկություն ունեցող քաղաքացիներու տեղափոխման գործընթացը։ Հաշվի առնելով այս ամենը, կխնդրենք առաջում ձերս մնալ տեղափոխվել են թշբախտ պատահարներին խուսափելու եւ իրավոներու կյանքը փրկելու նպատակով։ Ստեղծված ցաներ իրավիճակը կոչ կնենք հատկապես pedagogական կառավարման համակարգի հրողջապահության ոլորտի եւ ուժային կառուցներու աշխատակիցները շարունակել կատարել մասնագիտական պարտքը հանուն մեր հայրենակիցներու անվտանգության եւ առողջության։ Հայաստանի Հանրապետության տեղափոխվել ցանկացող քաղաքացիներն այսօր ժամը 14:00-ին Ստեփանակերտի թվով 5 փեզալցական անվճար վայրի կտրամադրվի։ Գոչ կնենք ձերս մնալ բռնության, անկախապահության դրսևորումներին, հավատարի մնալ արցախցիները հատուկ օրինապաշտությունը, կասվի հաղորդակցության մեջ։ Գամիր Խաչի միջազգային կոմիտեի թիմերը արցախսել են նաև գրանցել այն մարդերը, որոնք կփնտրեն իրենց երեխաները կամ կորցուցել են կապահարազատներուն հետ։ Այս մասին տեղեկացուցել են Գամիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակեն, հավելելով, որ բնակիչները նաև թիմեր են կոմիտե մահացած հարազատներու մարմինները տարհանելու խնդրանքով։ Ըստ հաղորդակցության սեպտեմբեր 22-ին Գամիր Խաչի միջազգային կոմիտեի թիմերը տան հանել են վերջին ռազմական գործողություններու ժամանակ վիրավորված 9 քաղաքացի։ Կոմիտեն նշել են, որ թեև սեպտեմբեր 20-ին զինադադարը հայտարարվել ռազմական գործողությունները թողել են զգալին հետևանքներ։ Համայնքները տեղահանվել են հարազատների կորցուցերի միմյանց հետ կապի, իսկ ռազմական գործողությունների ժամանակ վիրավորված մարդիկ դեռ օգնության կարիք ունին։ Սեպտեմբեր 18-ին Գամիր Խաչի միջազգային կոմիտեն առաջին անգամ կազմակերպեց ՀՅՆ-ի Ալուրի եւ առաջին առաջնահերթության բժշկական պարագաներու Փեռներու միաժամանակյա փոխադրում Լաչինի միջանցքով եւ Աղտամին ճանապարհով։ Շաբաթվա ընթացքը ներառել է սեպտեմբեր 22-ին բժշկական պարագաներին տրամադրվել ռազմական քաղաքացիական հիվանդանոցները 28000 մակական տակտիրը բաժանվել, 200 տակ ծածկոց է տրամադրվել ներքին տեղահանվածներու ապաստարան։
Հազարիտը դիզելային վայելի քենի վերաբերվել ամենամեծ բժշկական կենտրոնը գեներատորներով անխափան աշխատանք ապահովելու համար։ 500 դիզելային վայելի քե տրամադրվել ջրային կոմիտեն քաղաքի ջրամատակարարում էլեկտրական գեներատորների միջոցով կազմակերպելու համար։ Նշված է Գամի Խաչի միջազգային կոմիտեին հաղորդակցության մեջ ընդգծելով, որ վերջին ամիսներով պայմանավորված տարածաշրջանը ծանր հումանիտար իրավիճակով գրեթե անհասանելի են եղել առաջնային նշանակության սննդամթերքն ու հարողջապահական ծառայությունները։ Գամի Խաչի միջազգային կոմիտեն կնախատեսի մեծացնել իրավիճակության ծավալները եւ փանակցությունները կվարեորոշում գահաստողներուն հետ սնունդի եւ հիգիենայի պարագաներու մատակարարման վերաբերյալ։ Փակվեն իշխանությունները Արցախ ռազմական գործողության ավարտեն 2 օր անց պատվանդարան հանրեն հայեր ու կողմենի Շատակ Շուշի քաղաքի ազդագրման տեղադրված 72 տանկին ու շարժանը։ Հաս մասին կհայտնի Ռիա Նովոստին։ 1992 թվական մայիս 8-ին առաջին Շուշի հասարակական տանկը պատերազմի ետք դարձելու շարժան հաղթանակի խորհրդանիշ, որը քով հայեր հարգանքի տուրը մատուցային պատերազմ սովածները։ Արևմտյան Հայաստան հերոստակայանը հավատարի մնալով իր սկզբունքների հերոստատի թողը շարունակել անխափան աշխատանքը նոր մոդելներով։ Ինչպես արդեն գիտենք, մեր հերոստակայան ինքնակովազդով չի զբաղվել։ Անդրեյ Միջոցով գերարցակին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկայ ապական վերաբերվող քաղաքական եւ օրենթատեքստերով ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ եւ հասանելի գեպոք ներգրավեցնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական ցուցարձը։ Սելի հայնակիցներ, ցերազակցությամբ մեր հերոստակայանին հնարավորություններն ալ ավելի կնդլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Ձեր ավարտին կունգուդին գեքին ինք Արցախ երկը Արթուր Խաչենցին կադարմամբ մացեք փարիապ։ Ցավես տմաննա հյուրահար կավերն ցավը վերին գեր չկա։ Մեզահար կավերն ցավը վերին գեր չկա։ Մեզ ահար կավել են ցավը վեր հնգեր չկա։ Մեզ ահար կավել են ցավը վեր հնգեր չկա։ Ենթինի կարծա խմի են ջիրա սրտդ հուվանա ցավես նմանա։ Ենթինի կարծա խմի են ջիրա սրտդ հուվանա հետրուտ կուրցրած սրտս խռավ